Ցերեն փոխելու հետքած եւ հնարավորություն ենք տալիս որպեսի ներսում տրանսպորտային միջոցը փոփոխության ենթարկվի դա հնարավորություն կտա նաեւ հայ արհեստավորներին ինչպես ասած աշխատել եւ այդ գումարը Հայաստանում աշխատել եւ երկրորդ որպեսի այդ կուտակված մեքենաների հարցը շուտապետ լուծենք Պարոն նախարար, եթե վերադառնանք երկաթուղացին, ուսումնասիրություն էր կատարվում ընկերությունում բազմաթիվ չարաշահումների մասին էին խոսում։ Ինչ ընթացք է ստացել գործը, կարող եք մի քիչ նրա մասին հայտնել։ Եվ հետո հունվարից էլի այդ հացահատիկի տեղափոխման խնդիրն է առաջանալու, ոչ մի հացահատիկի վագոն տեղափոխման։ Երկաթուղին չունի, բոլորը ասում են վաճառվել է, ինչ են կանելու։ Հետևյալն է իրավիճակը, ուրեմն բանակցությունների հետ կապված բանակցությունները հիմա տարվում են եւ առաջիկայում արդյունքների վերաբերյալ մենք կտեղեկացնենք։ Իսկ չարաշահումների հետ կապված իրավապահ մարմիններն են զբաղվում, կարծում եմ հարցերը իրենց պետք է լուծեն։ Բացահայտված խնդիրը, որ տնօրինությունը ստացել է մեծ պարգևավճարներ, իսկ աշխատողներին կոպեկներ են հասնում, դուք դա խնդիր համարում եք։ Տեսեք, իրականում դա գործատուի խնդիրն է եւ իր հարաբերություններն են իրենց աշխատողների հետ։ Իսկ այն կոնսեսիոն պայմանագրով մենք ունենք իրենք պարտավորություն կատարել ներդրումային ծրագրեր եւ ապահովել երկաթուղու գործունեությունը։ Դե իրենք ինչ իրավական կարգերով եւ բոնուսային համակարգով են առաջնորդվում, դա իրենց կորպորատիվ քաղաքականությունն է։ Մենք պարտավոր ենք իրենք պարտավորվածությունը մեր նկատմամբ այն է, որ նորմալ աշխատի երկաթուղին եւ կարծում եմ, որ դա շատ արագ պետք է վերականգնվի։ Այս պահին օրակարգում այդպիսի հարց դրված չէ, հետագայում եթե դրվի, կարծում եմ, որ կտեղեկացնենք։ Աջխեքի հետ կապված, որ մի տարի է տրամադրվում ակսազատման։